Ունել ենք եւս մի որոշում, որով փոփոխություններ ենք կատարել ավելի վաղ ընդունված մի որոշման մեջ, որը վերաբերվում էր Երևանի համար թվով 150 ժոնգ, թոնգ, բաս, ավտոբուս, մակնեշի ավտոբուսներ գնելուն, ինչում է կայանում որոշման էությունը, նախկինում պայմանագրի շրջանակներում մենք 150 հատ ավտոբուս էինք ձեռք բերել, բայց Երևանի քաղաքապետարանը, մեր գործընկերները աշխատել են լրացուցիչ պայմանագրի և կապալառուների հետ, և հիմա առանց գնային փոփոխությունների, ճիշտ եմ հասկանում, առանց գնային փոփոխությունների 150, ոչ թե գնային, այլ հատկացվող գումարի առանց փոփոխությունների 150 հատ ավտոբուսի փոխարեն ձեռք ենք բերում 180 ավտոբուս, այսինքն եւս 30 ավտոբուս է գումարվում այդ նույն որոշման շրջանակներում, ինչ կարևոր է, պետք է ընդգծել, որ այն իհարկե շատ դժվարությամբ, որովհետեւ բարդ գործընթաց էր, աշխատանքներով մենք վերջին 5 տարիների ընթացքում Երևանի տրանսպորտային պարկը լավարկելու, թարմացնելու և բովանդական և ֆիզիկական առումով շատ էական որոշումներ են կայացրել, և ուրախ եմ արձանագրել, որ հիմա արդեն Երևանում ավելի ու ավելի շատ բարձրակարգ և նոր ավտոբուսներ ենք օգտագործում, և ուզում եմ հիշեցնել 2017 թվականին, եթե չեմ սխալվում, Երևանի քաղաքապետի թեկնածու և մասնակցող ուժը քաղաքացիական պայմանագիրը, մենք խոստացել էինք, որ Երևանը պետք է ազատենք պայմանական ասած հուսահատության գազելներից և մահվան վերելակներից, և իհարկե այսօր դա ամբողջությամբ իրականացված չէ, բայց ըստ էության գործը արվում է շատ մեծ տեմպերով, և եթե չեմ սխալվում, այս տարի արդեն Երևանի երթուղային տրանսպորտային ցանցում մենք գազելներ, այն մեզ հայտնի գազելները չենք ունենա, և փոխարինված կլինեն բոլորովին նոր ավտոբուսային պարկով, ճիշտ եմ հիշում, այս տարվա մասին էր խոսքը, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իսկապես մեծ ծավալի աշխատանք է տարվում, և իրականում մենք գնալով մոտենում ենք Երևանի տրանսպորտային համակարգի համար ավելի կարևոր որոշումներ կամ առանցքային որոշումներ կայացնելու փուլին, իսկ դրա համար պետք էր նախապատրաստվել, այսինքն այս ամբողջ պարկը պետք էր ունենալ, որպեսզի մենք կարողանանք և ամբողջ ցանցը վերանայել, և տոմսային համակարգը, և այլն, և այլն, և ուրախությամբ պետք է փաստել, որ դա արվում է, և մյուս կողմից մենք հետևյալ աշխատանք ենք անում, որ հնարավորինս բեռնաթափենք մեր մարզերի միջև կապի պարագայում Երևանից օգտվելը։ Դուք առաջին հարցում էլ նշեցիք, որ այն երկու ճանապարհահատվածները, որոնք նշված էին, դրանք Երևանը շրջանցող ճանապարհներ են, այդ երկուսը միացնող մի հատված ունենք մենք, որտեղ սողանքային խնդիր կա, և հիմա մասնագետները փորձում են դա էլ կարգավորել, եթե կարգավորենք էապես կազդի, հիմա մենք նկատել ենք, թե Աշտարակից Եղվարդ, Նորհաճեն և դեպի Սևանի Մայրուղի այդ հատվածը ինչքան օգտակար եղավ Երևանի բեռնաթափման համար, հիմա այս ուղղությամբ աշխատանքն էլ կանենք, այսինքն և տրանսպորտային համակարգը բարելավենք, և մարզերը իրար կապելու պարագայում միշտ հարկ չլինի Երևանով անցնել, որպեսզի Երևանում խնդիրը նաև մեղմացնենք։ Շնորհակալություն։ Շատ լավ, այո, մենք նաև Աշտարակի խճուղուց դեպի Արտաշատի ուղղությամբ էլ ճանապարհը շինարարությունը ընդանում է, այնտեղ մենք հյուսարևելյան թաղամասում մի հատված կար, որը նորմալ ընդանում է այդ հատվածի կառուցում։ Շատ լավ, այո, շատ կարևոր ծրագիր է, և մանավանդ, որ ավտոմոբիլների թիվը էականորեն մեծացել է, և մենք զուգահեռ նաև երթևեկության անվտանգությունը բարձրացնելու ուղղությամբ ենք միջոցառումներ ձեռնարկում, և շնորհակալ եմ մեր քաղաքացիներին ըմբռնման համար։